Ողջույն բարեկամներ, ես Հովհաննես եմ, ձեր տեղացի զբոսավարը Գյումրիում եւ իհարկե իմ այս վիդեոհոլովակների շարքում ես չէի կարող բաց թողնել այս օրը եւ չայցելել մեր բոլորիս կողմից սիրված Ֆրունզիկ Մկրտչյանի թանգարանը, որը գտնվում է Գյումրիում եւ որտեղ իհարկե անպակաս է մարդկանց հոսքը։ Եկեք գնանք նես ցույց տամ ձեզ բոլորին, թե ինչ կա չկա այս շատ կարեւոր վայրում։ Ուզում եմ ձեզ ծանոթացնել իմ լավ գործընկերոջը Ալեքսանդրի հետ, որը այս թանգարանի էքսկուրսավարն է։ Ջեն, ողջույններս։ Հովհաննես ջան, բարի կալուս Ֆրունզիկ թանգարան։ Շատ ուրախ եմ, ես ինքս գիտես հաճախ եմ լինում այստեղ եւ մտածեցի, որ այս պայմաններում մեր հետևորդներին նույնպես հետաքրքիր կլինի, թե կուզ օնլայն, բայց էքսկուրսիա կատարել այս շատ կարեւոր վայրում։ Համեցեք ջուրջ ջան, բարի կալուս։ Գնացինք։ Այս թողարկման հովանավորը Lentex բուտիկն է։ Բարեկամներս, վայր, որը ստեղծված է հատուկ Գյումրիի համար, հատուկ Գյումրին սիրողների համար։ Սա յուրահատուկ վայր է, որովհետև այն ստեղծվել է գյումրեցիների եւ Գյումրին գնահատողների համար։ Գնեք բրենդավորված գուլպաներ, շապիկներ, կանացի հագուստ եւ զուգագուլպաներ։ Այցելեք Գյումրի, Շիրազի 22։ Ուրեմն Ալեքսանդր ջան, բոլոր գյումրեցիները գիտեն, որ մեր լեզվով ասած Ֆրունզիկը տեքստիլի տղա է, բայց թանգարանը տեքստիլ թաղամասում չէ։ Ինչ ենք է սա, ինչու է հենց այս շենքը ընտրվել որպես մեր հանճարի թանգարան։ Շինությունը, որի մեջ հիմա մենք գտնվում ենք, Ֆրունզի տունը չի եղել, այստեղ եղել է Ֆրունզի սիրելի խաշարանը, որտեղ սիրել է հաց ուտել Ֆրունզը։ Իսկ տանը, որտեղ որ նրանք ապրել են ամբողջ բնականից, նրանց պատկանել է ընտանը մի սենյակ, ռուսերեն լեզվով ասած կոմունալկա եղել, հա, այնտեղ էլ ինչպես հասկանում եք, հնարավոր չէ էլի ամեն ինչ վերածել թանգարանի։ Նաև Ֆրունզը 53 թվականից բնակվել է Երևանում, նա արդեն Սունդուկյանի թատրոնի դերասան էր եւ ամեն անգամ վերադառնալով հարազատ Լենինական կամ այստեղ խաշանում էր կամ Մռավյանի թատրոնում, հաճախ այստեղ։ Այնպես որ 2006 թվականին Գյումրու քաղաքապետանը պատահական չի ընտրել այս շինությունը, այն նրա կենսագրության հետ նույնպես կապ ունի։ Այս պատերը տեսել են Ֆրունզիկին հաց ուտելուց։ Հաց ուտելուց էլ, քնելուց էլ եւ շատ ուրիշ բացություններ են այնպես ամբողջ։ Իհարկե։ Ինչ միանգամից է, միանգամից նկատեցի, բավականին փոքր է ձեր թանգարանը, բայց շատ հագեցած է, հա, լիքն է ամեն ինչ մենք այստեղ տեսնում ենք։ Արի սկսենք շրջագայությունը մեր, ծանոթացրում ես ձեր մոտ եղած տեսականին։ Թանգարանի սրահը պայմանական բաժանված է 3 մասից։ Առաջի հատվածում անձնական, որոշ անձնական իրեր են, որտեղ մենք պատմում ենք եւ խոսում ենք Ֆրունզի անձնական կյանքից։ Մեջտեղի մեծ հատվածը թատերական ֆիլմի, թատերական ներկայացումների հակուսներն է եւ մի փոքր հատված է կա, որտեղ մենք ներկայացնում ենք Ֆրունզի ֆիլմերի ռեկվիզիտները։ Հրաշալի է, արի ցույց տուր ամեն ինչ։ Ստեղ է ձեր աչքով Դուք տեսնիկ մեր մանկության տանկո կինոյի 6 կամոդներից մեկը։ Ինչու 6, որբիսի նկարանող խումբը ընձինաման չտանի ու բերի այդ կամոդը։ Որոշել են մի քանի հատ օգտագործել։ Մեկը Վարդուշի տաներ, մեկը Ռուբենես տաներ, մեկը այդ Ֆայտոնի կամ Սալի վրա էր։ Ամբողջ ֆիլմը կարելի է բնութագրել որպես ինքնագենսագրական։ Ֆիլմի սկզբում հիշում եք, որ երեխաները ձերքերը պարզում են, ես կանոնով խփում եմ։ Այ ամեն անգամ իրական կյանքում այդպես իմ հետ վարվում էր հայրս Մուշեղը, երբ աշխատանքից հետո հայտնաբերում էր, որ ես չէի նկարել, չէի պարաբել։ Միշտ ասում էր, իմ տղես պիտի նկարիչ դառնա։ Թանգարն այս բաժինը նվիրված է մեր Մկրտչյանի անձնական կյանքին, հա, ես այդպես եմ հասկանում։ Եվ պատմիր մեզ այս իրերի առարկաների մասին, Ալեքսանդր ջան։ Այստեղ մեր մոտ անգողինն է, մաճակալը, որի վրա քնել է Պադանի Մայր Մկրտչյանը, սա օրինակ Լենինականի բնակարանից է։ Տարբեր իրեր մեր մոտ տարբեր բնակարաններից։ Իհարկե։ Այստեղ էլ դուք տեսում եք Ֆրունզի սիրելի տիկնիկը, խամաճիկը, որի հետ հաճախ Ֆրունզի իրան համեմատում էր, բայց ոչ արտաքին տեսքի համար, չնայած արտաքին տեսքով նրանք նույնպես նման են։ Կաբուտ շրջանակի մեջ լուսանկարը, որը դուք տեսում եք, սա Ֆրունզի ողտու Վահագի ձեռքի աշխատանքն է։ Նկարիչ եղել Վահագը։ Այո։
ճիշտ է, սա բնօրինակը չէ, բնօրինակը Ֆրանսիա անձամբ ներել է իրեն բուժող բժշկին։ Այս ուսանակարան մենք պատրաստել ենք, որ մեր հարկերի հյուրերը հնարավորություն ունենան ծանոթանալ Վահագի աշխատանքներից մեկի հետ։ Կարելի ասել, Վահագի ամենահայտնի աշխատանքն է։ Շատ դեպքերում գյումրեցիները, որոնք հաճախ են հյուր գալիս թանգարան, անվանում են այս նկարը Ֆրոնզի հոգի։ Դե ինչ որտեղ կարելի ասել, այդ այսպես է, որտեղ եթե մենք գիտենանք Ֆրոնզի կենսագրությունը, նրա ճակատագիրը, փորձենք հենց նկարել նրա ներքին աշխարհը, շատ հավանական է մեր մոտ նման մի բան կստացվի։ Հենց ինձ համար էլ, Սաշա ջան, հայտնություններ այդ փաստը, որ որտին Երջանկայի շատ ակ նկարիչ է եղել, և այս փաստը ճիշտ ասած ես էլ չգիտեի, կարծում եմ, որ այո, մեր հետևորդներին էլ կզարմացնի, շատերին կզարմացնի, ու շատ տպավորիչ նկար է, ես ինքս էլ կդնեի այս նկարը անունը Ֆրոնզի հոգին, սրանից դիպուկ անուն դժվար էր մտածել այս նկարի համար։ Ու Ֆրոնզի ընտանիքի անդամներն են։ Այստեղ դուք տեսնում եք Ֆրոնզի ծնողների լուսանակարները, հայրը Մուշեղը ծնունդով Մշից և մայրը Սանամը ծնունդով Վանից։ 1915 թվականին եղեռնի ժամանակ ծնողները զրկվում են հարազատ վայրերից, կորցնում են ծնողներին, նրանց ակսորում են Ալեքսանդրապոլայի ժամանակ մեր քաղաքում, որտեղ կորցում էր ամերիկյան որբանոց, որը ամերիկացիները հատուկ կազմակերպել են ցեղասպանության զորի երեխաների համար, որտեղ Ֆրոնզի ծնողները միասին մեծացել են և հետագայում աշխատել են տեքստիլ արտոնաբերական ֆաբրիկայում, որտեղ հայրը Մուշեղը ֆաբրիկայի բանվոր էր, իսկ մայրը Սանամը ֆաբրիկայի ճաշանում աման լվացող։ Եվ նույնիսկ այն առատ խորհրդային տարիներին նրանք ապրել են ծանր, նույնիսկ իշխորտեղ կարելի ասել սոսկալի ծանր պայմաններում։ Չեմ զարմանում, հենց իմ տատս էլի կապ ուներ տեքստիլ կոմբինատ հետ, ինչպես կարելի ասել ամբողջը Լենինական է, և շատ շատերի մոտ մնացել են հիշողություններ այդ ընտանիքից, հատկապես երբ Ֆրոնզը արդեն դարձավ հայտնի մարդ, բոլոր հիշեցին ընտանիքի և բանը, և այո, այդ պատմությունները ես էլ եմ լսել, որ նա հասել են ինչ-որ հաջողությունների, հաղթարելով հսկայական չափերի դժվարություններ, ու կարծես թե սոցիալական այդ ուղին շատ բարդ ու դժվար է եղել նրա համար։ Չնայած դա ծանր պայմաններին Ֆրոնզը չի գնացել վատ ճանապարհով, այլ նվիրել իրեն արվեստին, և այսօր հատկապես գյումրեցիները և ամբողջ մեր ժողովուրդը շատ հպարտ է, որ մեր մեջ կա նման ներկայացուցիչներ։ Ես չէի կարող Ալեքսանդր ուշադրություն չդարձնել այս հրաշալի փղերին, ինչ է սա, ինչ պատմություն ունեն այս արձանիկները։ Ֆրոնզը, որ երկու անգամ Հնդկաստանում է եղել ֆիլմերի նկարահանումներ, այս ամեն ինչ, որ դուք տեսնում եք, փղերը, Կրիշնայի պատկերը, թզբխը, այն ամենից դեղից է բերել։ Այն ժամանակ ընդունված էր էլի Լենինականում, հատկապես որ եթե ինչ-որ մեկը երկրից դուրս է գալիս, մտերիմներին պետք է անպայման նվեր տվել։ Հիմա էլ այդպես, հա։ Այն ժամանակ հատկապես, մի խոսքով, Ֆրոնզը գնում է Հնդկաստան, վերադառնում է 4 մեծ ճամպրուկներով, բոլորին իր հարևաններին նվերներով, ամեն ինչով, ու մի հատ Աշոտանով տաքսու վարորդ ունեին, եկավ Ֆրոնզի իրան ցիլինդր էր բերել, վերցրեց ցիլինդրը, կանգնավ կողքը, որ նայի մյուսները ինչ նվերներ են ստանում, նկատում է փաղերին, Ֆրոնզին հարցնում է, Ֆրոնզ ջան, ես գնացել եմ Հնդկաստան, ես ասա ուրիշ բան չկար վերցնելու, բերելու, ես փաղեր եմ սպերել։ Ֆրոնզն է պատասխանում, որ այս փաղերը ես բերել եմ, որ դնեմ Բլիտամբուշկի վրա, որ տեսնեմ, որ իմ քտիցս մեծ քիթ ունեցող է կա։ Հրաշալի պատասխան, այո։ Շատ հրաշալի պատմություն է։ Պաստորեն, այո, Ֆրոնզի քտից մեծ քիթ ունեցող գտնվեց միայն Հնդկաստանում։ Եվ իհարկե, Ալեքսանդր ջան, ուշադրությունը չէր կարող չգրավել այս հին ռադիոկայանը, որ թվականի է սա, հենց իրենց տնից է, հա՞։ Հա, Լենինականի բնակարանից է, մեր թանգարանի ամենահին իրերից մեկն է, 1929 թվականի արտադրանք է։ Այստեղ ռադիոներն է, պատիֆոններն է, տպիչ մեքենան, հեռախոսը, հեռուստացույց, այն ամեն ինչ, որ դուք տեսում եք կենցաղային իրերի հետ կապված, այնպես պատկանել է Մկրտչյանների ընտանիքին տարբեր բնակարաններից իհարկե։ Հետաքրքիր էվոլյուցիա եմ այստեղ տեսնում, 29 թվականի ռադիոկայան, արդեն խորհրդային 56 թվական է ու ժամանակակից ճապոնական հեռուստացույց, ահա թե մի մարդուկյան ընտասկում տեխնիկան ինչ պրոգրես է ապրել։ Ու Ալեքսանդր ջան, ես այստեղ տեսնում եմ Ֆրունզիկի զավակների նկարը, հենց նրա նկարը կնոջ հետ, շատ գաղտնիք չէ, որ շատ հետաքրքիր ու շատ դժբախտ կյանք ունեցել նրա ընտանիքը, ու նաև գիտեմ, որ կան հակասական ինչ-որ սխալ ինֆորմացիա
բայց հա նրան տանիքի մասին մի քանի խոսքով ճշմարտությունը պատմիշ։ Մը այստեղ վերևում մենք տեսնում ենք Ֆրունզի առաջի կնոջ Տոնարա Մկրտչյանի լուսանկարը, որը նույնպես Լենինականց է եւ նույնպես Սնդուկյանի անվան թատրոնի դերասան։ Ճիշտ է, Ֆրունզին շատ են զգուշացրել թե գոլեկաները, թե ընկերները, որ Տոնարան վատառող չէ եւ պետք չէ նրա հետ կյանք կապել։ Ես այստեղ Ֆրունզի խոսքերով ասեմ, ընդզի չեն հետաքրքրել պամպասանքները, սիրելով Տոնարային նրանք ամուսնանում են 58 թվականին։ Վստահ եմ, հյուրերը տեսել են Կովկասի գերոյի ֆիլմը, այդտեղ Ջաբրայելի դերում Ֆրունզն է, Ջաբրայելի կնոջ դերում Տոնարը Մկրտչյանը։ Եվ մի քանի տարվակա Խատաբալա ֆիլմում, Տղամարդիկ ֆիլմում, Ադամ եւ Հեվա ֆիլմում, որտեղ մի փոքր աննշան էպիզոդների մեջ Տոնարը նկարահանվել է։ Երբ Ֆրունզը հասնում է իր Փարքի գագաթնակետին, դա 77 թվականներ, դա ամբողջ սովետական միություն արդեն քաշ ծանոթ է Միմինո ֆիլմի հետ, միաժամանակ տեղի ունենում անձնական կյանքի անկում։ Տոնարան արդեն ավելի վատարող չէ, այո։ Եվ հարկավոր էր արդեն շտաբ ինչ-որ մի բան ձեռնարկել, նրանք նույնիսկ մի քանի անգամ մեկնեցին Ֆրանսիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որ այն ժամանակվա առաջատար բժիշկները կարողանան բուժեն, օգնեն Տոնարային։ Բայց նույնիսկ այսօր ցավոք սրտի հիվանդությունը, որը կոչվում է շիզոֆրենիա, այն անբուժելի է։ Վերադառնալով հետ Հայաստան, ճիշտ է, որոշումը Ֆրունզի համար շատ դժվար է տրվել։ 79 թվականին նրանք ամուսնալու զում են։ 79 թվականից Տոնարան հաշվառվում է հոգեբուժանում, որպես առողջական խնդիրներ ունեցող քաղաքացի, եւ Ֆրունզից հետո 94 թվականից նա արդեն մշտապես գտնվում է Սևանի հոգեբուժանում, որտեղ բախտի բերմամբ սկսնում էր կյանքի վերջին 17 տարիները եւ այնտեղ է մահանում է։ Կարելի ասել վերջերս 2011 թվականին։ Այո, շատ ափսոս, որ նույն Չարիկը կարելի ասել նաեւ եղավ նրա, որ դու հետ նույնպես մի քանի տարի առաջ ես իմացա այդ քույրը։ Ներկևում հա տեսնում ենք Ֆրունզի ծավակների լուսանկարները, դուս դրան ունեն եւ ողտին վաղը։ Եթե վաղի մասին դուք իրավացի եք, նա կարելի ասել, եթե կարելի է իհարկե այդպես ասել, նա իր մեջ կենտրոնացրեց իր ծնողների երկու ուժերը։ Մի կողմից դա Ֆրունզի նկարչական տաղանդն էր, մյուս կողմից էլ Տոնարայի հիվանդությունը, որը եւ մահվան պատճառ է հանդիսացել 2003 թվականին։ Դե դժբախ ճակատագիրն անտարբեր չի անցնում նաեւ Նունեի կողքով, նա մանում է Արգենտինայում քաղցկեղից 1998 թվականին, այլ ոչ թե ավտովտարից, ինչպես նշվում է շատ վավերագրական ռուսական հաղորդումներում։ Այ հա, հենց նոր ճիշտ ասած ես էլ զարմացա, միշտ իմաց ես էլ եմ լսել ու իմացել եմ հենց ավտովտարի վարկածը։ Չի եղել ավտովտար։ Ավտովտար եղել է, բայց ոչ որպես մահվան պատճառ։ Մի գուցե իմ կարծիքով ռուսական վավերագրական հաղորդումները, մեր ռուս գործընկերները ինչ որ ավելնոր տրամատիզմ հաղորդելու համար այդ ամեն ինչին այո համաձայն, բայց որը իրականությանը չի համապատասխանում։ Շատ բարի, շատ կարևոր եմ համարում, որ մեր հետևորդները հենց պաշտոնական, հա, կարելի ասել աղբյուրից իմացան ճշմարտությունը։ Շատ ափսոս, որ Մկրտչյանների ընտանիքը այս տոմը այսպեսի ճակատագիր է ունեցել։ Էս մուշուրբենը ընձինավիրել է Լեննագանի pedagogan դրամատիկական թատրոնի իմ սիրելի կոլեկտիվը 81 թվին։ Ուրմն այժմ արդեն գտնվում ենք գալիսել թատերական, հա, դալիճում, եւ ես չէի կարող անտարբել անցնել այս հետաքրքիր ռեկվիզիտի մոտ։ Ինչ է սա, ինչ խալատ է, Ալեքսանդր։ Սա Բաղդասար աղբար ներկայացումից հակուսն է, որը ի սկզբանե պատկանում էր Հրաչյան Ներսիսյանին, էլի նույնպես մեծ հայ դերասանի, դե բեմումն նա հայտներ որպես Բաղդասար աղբարը։ Դերասանի մահանալուց հետո երկար ժամանակ ոչ ոք այդ դերը չի տարել, եւ քանի որ Ֆրունզին դա հաջողվել է, ասես հանդիսավոր արարողության ժամանակ Ֆրունզին նվիրում են այս հակուստը։ Եվ խորտային միությունից դուրս տարբեր երկրներում Բաղդասար աղբարի ներբարում Ֆրունզը ելույթեր ունենում հենց այս հակուստով։ Իսկ ավելի կոնկրետ այդ երկրների դրոշները դուք կարող եք տեսնել ձեր առջև սեղանի վրա, դե հիմնականում այստեղ այն երկրների դրոշներն են, որտեղ կա մեծ հայկական համայնքներ։ Սեղանի վրա նաև որոշ նվերներ մեր թանգարանին, այստեղ դրվա Կովկասի գերոյի ֆիլմից մեզ նվիրել է Ալբերտ Մկրտչյանը, Ալբերտ Մկրտչյանի վերջին նվերը թանգարանին։ Հա, հրաշալի որակ ունի, չես ասի, որ 60-ական թվականների ֆիլմ է, շատ գեղեցիկ նկար է։ Այո, այստեղ ուրեմն հայտնի ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի նվերն է թանգարանին, Փարտակ հանդակը։
կերամիկայից այս աշխատանքը մեզ նվիրել է Իտալիայի հյուպատոս Անտոնիո Մոնտալդոն, որը հենց մեր հարևանությամբ կերամիկայի արտադրում, նրա այդ արտադրամասում են պատրաստել։ Սա մեր նվերներից ամենահետաքրքիրն է, քանզի սա ձեռքի աշխատանք չէ, ծառի արմատ է։ Այնպես որ դուք այն տեսնում եք, այդպես էլ Տամբովից կդել են։ Տեսնում եք, եթե մենք սպես պրոֆիլի զարմանալի զուգատիպությամբ նման է, հա, մեծ քտով մարդու։ Հա, գիտե, ինչպես Էդուարդ Պողոսյանը, որը նվիրել է մեր թանգանը, ասես, որ քիտը աչք է ցարգում, եւ իրոք, եթե մենք պրոֆիլից նայեք, տեսնում եք մեծ քիտը, աչքերը, բերանը, միայն այստեղից են կդրեն, դե որ կարողանան ծառից անջատեն, եւ բնականաբար մակրել են լակով են պատել։ Հրաշալի նվերը։ Սա նույնպես հետաքրքիր մի իր է։ Սա նույնպես քտի թեման է։ Քտի, այո, հա, քիտն է։ Գյումրեցիները, որոնք հաճախ են ումը հյուր գալիս թանգան, հաճախ ինձ հարցնում են, էլի, ծոսո ռազմերը 1-1-ին է սարկած, ես ասում եմ, որ ոչ, ֆրունզը իհարկե ունեցել է մեծ քիտ, բայց ոչ այս աստիճան։ Ու ես լինելով 90-ականների կալասել երեխա, հիշում եմ այս օղու շիշը ֆրունզիկի պատվերով, այն ժամանակ ինչ նման բաներ շատ էին։ Նման օղիներ խորտային Հայաստանից, այլ ճիշտ կոնկրետ 89 թվականից մինչև 95 թվականները արտադրվում էին այս օղիներ հայտնի մարկանց լուսանկարներով, ֆրունզի լուսանկարը նույնպես եղել է։ Այսպես այսօրվա լեզվով ասած մարքեթինգային խոտ է եղել։ Ալեքսանդր, այ գտնվում ենք Թատերական դահլիճում, ու ես տեսնում եմ հագուստ տարբեր ներկայացումներից, պատմիշ խնդրում եմ, այստեղ սուսերել են երևում, ֆրունզիկը կարողացել է հա սուսերը մարդով զբաղվել։ Այստեղ ու մը որոշ Թատերական ներկայացումներից հագուստներ են, դուք ձեր առջև տեսնում եք Մերկուրիոյի հագուստը, որը Ռոմեո և Ջուլիետա ներկայացումից է, այստեղ ու մը Ղազարի հագուստն է, Ղազարը կնում է պատերազմ ներկայացումից, Քարոշչական բռնույթ գրող ներկայացում, երևի ռուսական, հա, Բոդյոնովսկին և Կարմիր Լենտը դուք արդեն նկատեցիք։ Այս կոմում նույնպես Թատերական հագուստներն են պատվի համար, այս երկուսը նամուս ներկայացումներից է։ Մենք միշտ առանձնացնում ենք այս հագուստը։ Ինչու՞։ Քանզի հենց այս հագուստով ֆրունզը վերջի անգամ է պայմ բարձրացել 1992 թվականին Հացթուղի կինը ներկայացման ժամանակ, իր կողմից ստեղծած Երևանի արտիստական թատրոնի բեմի վրա, որը այսօր կրում է ֆրունզի անունը։ Երևի իմ հետ համաձայն կլինեք, որ արտիստական թատրոնը դա այն ամենակարևոր նյութական ժառանգությունն է, որը թողել է մեր ժողովրդին ֆրունզը այլ հոգևորի մասին էլ չասեմ։ Իհարկե, ես ժամանակին, երբ ուսումնասիրում էի, հա, ֆրունզիկի կենսագրությունը, ու իմացա հենց այդ նոր տիպի թատրոնի, արտիստական թատրոնի, թատրոնը, որտեղ կարևորը ոչ թե ռեժիսորն, այլ արտիստներն են, դերասաններն են, այդ նոր մոտեցումը ինձ շատ մեծ ազդեցություն էր թողել, ես ասես հեղափոխություն եղավ, հասկացա, որ այլ կերպ էլ է կարելի, ու շատ ուրախ եմ, որ հենց ֆրունզիկ Մկրտչյանը մեր հայրենակիցն է այդ թատրոնի նոր ուղու առաջատարներից մեկը։ Եվ նաև ասեմ, պաշտպանը ֆրունզը նշել է, որ ստեղծում է թատրոն, որտեղից դուրս կգան դերասաններ, որոնք իրենց խաղով կգերեզկացնեն յուրականչուր թատրոն, այլ ոչ թե դերասաններ, որոնք կգերեզկանան թատրոնով։ Ինչ որտեղ կարելի ասել, դա այդպես է, այսօր մեր հայկական շատ ֆիլմերում, սերիալներում նկարահանվում են դերասաններ, որոնք սկսել են այդ արվեստին դիտապետել հենց արտիստական թատրոնից։ Հրաշալի է, շատ եւ շատ լավ է, որ ժառանգությունը մնում է եւ զարգանում է։ Ու ես չէի կարող, Ալեքսանդր ջան, անտարբեր անցնել, ինչ հող է սա, ինչու են մամեր պետք է վարվեն այստեղ։ Ֆրունզը մահացել է դեկտեմբերի 29-ին 93 թվականին, եւ այդ օրը դեկտեմբերի 29-ին ոչ բոլոր մեր համակարգակացիները կարող են գնալ Կոմիտասի Պանթեոն, հողը, որը դուք տեսնում եք, մենք այնտեղից ենք բերել։ Ամեն տարի դեկտեմբերի 29-ին մենք թանգարանում մի շարք միջոցառումներ են կազմակերպում նվիրված ֆրունզի հիշատակին, եւ հողը մեզ պետք է, այսպես ասած, որ կարողանանք ինչ-որ կապ հաստատել Կոմիտասի Պանթեոնի հետ։ Չնայած վաղուց արդեն ավանդույթ է դարձել, մեր թատրոնի շատ դերասաններ այստեղ ելույթներից առաջ մոմ են վառում, կարծես թե ուժ են խնդրում ֆրունզից։ Հրաշալի ավանդույթ է,
ու շատ լավ է, որ դուք հենց այդ մարդկանց Ֆրունզիկի մոտ լինելու կարիքը այստեղ բավարարում եք։ Ու Ալեքսանդր ջան, հասանք իմ ամենասպասված պահին, ֆիլմերի ռեկվիզիտների վայրին, եթե չլիներ նույնիսկ այս նկարը, ես միանգամից կճանաչեի, կտորում եմ երկինք ֆիլմի Ֆրունզիկի հագուստը, Փալանջու հագուստը, հա, մյուսները դուք արդեն կհուշես։ Հա, այս կողմը մեն արդեն որոշ ֆիլմերի հերոսների հագուստներ են, Գրիգոր աղայինն է դուք արդեն ճանաչեցիք, կտորում եմ երկինքից, այստեղ Ապրոյի հագուստն է ապետ ֆիլմից, Ռուբենի Պաչկոնը մեր Մանկության տանգո ֆիլմից, միանգամից ճանաչելի է Ռուբենի Պաչկոնը, Արմենակի զինվորական համազգեստը, զինվոր FPG-ը ֆիլմից։ Մեր մոտ նաև հայտնի 0199 ֆիլմի Տագարիկն է, դե այն առաջին ֆիլմը չէ՞։ Կինով լիքն է։ Էլ ոչ։ Ասա հա։ Մենք ճիշտ ասած դեկոր Տագարիկ ունենք առաջի հարկում, միջոցառումների ժամանակ նույնպես, որ ենք գրված 0199-ը, մենք հյուրերին միջոցառման ժամանակ գինենք հյուրասերում, արդեն այն Տագարիկի մեջ արդեն կա։ Ես կիմանամ, երբ եք միջոցառումները կայցելը։ Սիրով ձեզ կսպասենք։ Ու գիտես, այ յուրաքանչյուր գյումրեցի, յուրաքանչյուր հայ եւ գյումրեցի ունի Ֆրունզիկի մասնակցությամբ իր սիրած ֆիլմը։ Իմ համար թերևս ամենահետաքրքիր ֆիլմերից մեկը դա «Մենք ենք մեր սարերը» ֆիլմն է։ Ուրախ եմ, որ տեսան այստեղ նաեւ այդ ֆիլմից ռեկվիզիտ։ Այո, Հենրիխ Մալյանի աշխատանքը 69 թվական, մեր մոտ նաև պատական հայտնվել է Սոս Սարգսյանի, որը ֆիլմում ոստիկանի դերն էր տանում նրա այդ ոստիկանական ֆուրաշկեն։ Բացի, մենք ենք մեր սարերը ֆիլմից, տեսնում եմ նվագախմբի տղաների ֆիլմից ռեկվիզիտ, հա, սա կոչվում է շեփոր, չէ, սա գալարա փող։ Նվագախմբի տղաները ֆիլմից Արսենի երաժշտական գործիքն է, ֆիլմը նույնպես Հենրիխ Մալյանի աշխատանքն է, 61 թվական, եւ իմիջիալով հենց այս ֆիլմի համար Ֆրունզը 61 թվականին ստանում է խորհրդային Հայաստանի վաստակավոր արտիստի կոչում, իր 4 կոչումներից մեկը։ Իսկապես կարողացել է նվագել, հա, կան հիշողություններ, որ իսկականից նվագել է, թե ոչ։ Ճիշտ ասած, այն ժամանակ, եթե ֆիլմը նկարտեք, տեխնոլոգիաները այնպես է, երաժշտություն ու կողքից միացնում էին, դերասանները ձևացնային, որ երկու։ Ես չէի զարմանում, եթե այդ տաղանդն լիներ, բայց ներենք, որ չկա։ Շարունակենք, ուրեմն այստեղ ունենք, ինչ ունենք այստեղ։ Այստեղ շատ հետաքրքիր մի իր կա, այս անցերոցիկները, որը դուք տեսում եք, Ֆրունզն է օգտագործել, երբ դեռ այստեղ խաշարան էր։ Երբ շինությունը վաճառեցին, իմանալով, որ այստեղ լինելու է Ֆրունզի թանգարանը, նվիրեցին թանգարանին։ Շատ հետաքրքիր են։ Տեսնում եմ այցեքարտեր, ինչ-որ նկարներ, հա, էլի մեր հանճարի։ Նաև այստեղ կա բանալիների մեծ հավաքածուի մի փոքր մասն է, Ֆրունզը իշ հյուրանոցի սենյակի բանալիները չէր հանձնում, իր հետ վերցնում, բերում է, այսպես ասած խոբի է, էլի։ Չենք ասի, գողանում էր, հիշատակ էր պահում։ Հիշատակ։ Ու էլի նրա պատկերով հուշանվերներ, արձանիկներ։ Հա, այստեղ մեր մոտ Ֆրունզի վերջի բնակարանից բնականի բանալիներն են, հարևանուին են նվիրել Նինել Սարգսյանը։ Եվ այստեղ բանաստեղծուհի Լարիսա Ամինասյանի կրկերն են նվեր թանգարանին։ Մի հատ փոքրիկ պատմություն կա, այս փոքրիկ պատմություն կա, երբ Ֆրունզի թատրոնը բացեմ էր, պետք է բացեր, հայտարարեց, որ այն մարդը, ով այն թատրոնի առաջի տոմսը կգնի, ես այդ մարդու նկարը իմ կաբինետում կախելու էր։ Եվ տիկին Լարիսա Մինասյան այն մարդն էր, ով առաջինը գնեց արտիստական թատրոնի տոմսը։ Ճիշտ է, տոմսը մեր մոտ չէ, մեր մոտ լուսանկարն է տոմսի, եւ Ֆրունզի իր խոսքի տերը եղավ, միջև իր կյանքի վերջ տիկին Լարիսա Մինասյանի նկարը փակցված էր Ֆրունզի գրասենյակում։ Չհրաշալի պատմություն է, որ առաջի տոմս կնողին հրաշալի խրախուսում է։ Մեզ պատվեմ համարում դա։ Ուրմը Միմինո կինոն դիլիջանոր առաջ անգամ ցույց տվեցին։ Ես քան իմ հոգի դիլիջանցի նստան Վոլգեն եկան Լեննագան։ Ես է ժամանակ թատրոնն էի, ռեպիտիցիայի։ Էլն իմ գա դու սնձի համար ծխելով ֆրամգը, ես դիլիջանցիները ընձի հրավերեցին ավտոյի մոտ։ Գնացի բռնեցին մեկի սկցին Վոլգի մեջը։ Վախեցածի, տղեկ ջան, ես ուր ընձի կտանիք, ես ձեզի ինչ եմ երոր։ Դիլիջանցի շոֆերը դարավ ընձի, գիտեք ինձ սավ, սավ պարոն Մգրջան, մի տիբյա ոզիմ վ դիլիջան, շտովի պակազած, շտով ադավ դիլիջանի նիվ տարո է, ա պերվ է մեստը,
մի դիզայնի մայր։ Անձին դերի արգե հյուրասիրեցին, կերծրին, խմծրեցին ու խոսք վերծրեցին, որ եթե մյուս անգամ այդպես կինո նկարվի, ես անպայման նշեմ, որ Դիլիջանի ջուրը համար մեկն է աշխարհում։ Ահա բարեկամներս, փորձեցի ձեզ ցույց տալ Գյումրիում աշխատող Մհեր Մկրտչյանի թանգարանը։ Եթե հավանեցիք, ապա անպայման այցելեք Գյումրի, չմոռանաք այցելել Մհեր Մկրտչյանի տուն թանգարան, այստեղ ձեզ մեծ հաճույքով սպասում են մեր տիկնիկ Ֆրունզիկը եւ Յարկի Ալեքսանդրը, տեղի էքսկուրսավարը։ Հաջողություն, տարածեք այս հոլովակը։ Այս հոլովակի նկարագրությունում ես արդեն թողել եմ դեպի մեր գործընկերների սոցցանցեր տանող հղումները, սպասում են ձեզ։